տալիս եմ հարցեր, որոնց պատասխանները գիտեն սովորաբար միայն կանայք։ Տեսնենք դու ինչքանով ես տեղյակ։ Տեսնենք դու ինչքանով ես կին։ Մի արա, նոր Կթողես, հումոր եմ անում քո խաթր։ Ինչա beauty blender-ը։ Beauty blender-ը էտի գուբչկա է, որով գուբչկում են ամբողջ դեմքը։ Հց բաներ են։ Ճիշտ է, ապրես էլ բան չունեմ ասելու։ Ոնց անել, որ տուշը, նույն ինքը թարթչաներկը լավ քսես։ Ոնց են անում կանայք, որ թարթչաներկը սիրուն քսվի, լավ քսվի։ Ես այդ տեխնիկայի ձևը գիտեմ։ Բե բաց պահելն է։ Էդ է տեխնիկա։ Լավագույն տեխնիկան է։ Քո կարծիքով հերթականությունը ճիշտ ո՞րն է։ Քսեն բրոնզերը, հետո foundation-ը, թե քսեն foundation-ը, հետո բրոնզերը։ Ո՞րն է ճիշտ հերթականությունը։ Վայ։ Foundation-ը ոնց որ դաժե եթե չիմանամ ինչը, ինչը foundation-ը հիմքն է, հետևաբար դրանից հետո ինչ քսում, քսում են։ Շատ տրամաբանական պատասխաններ, ապրես։ Okay, հիմա ցույց ես տալիս դեմքի վրա որ հատվածներում է օգտագործվում botox, որ հատվածներում filler։ Օմո շարվետի, հա սովորում եմ, հա չեմ սովորում։ Ինչ է botox-ը, ինչ է filler։ Okay, լավ, botox-ը չգիտեմ ինչ է, բայց էլի բանը filler-ի անունից ենթադրելով, ենթադրվում է, որ այն ինչը որ պետք է ձևերը փոխել, ուռացնել եւ եսի միջեր այդ filler-ն է։ Հետևաբար չգիտեմ, այն որ բանը, ասես դեմք են սարքում, էդի botox-ից են սարքում, որ ոչինչ չի շարժվում։ Սուտ ես ասում, ես անում եմ botox տենց, հե։ Դե նայած ով է անում հիմա, բայց իտոկ botox-ն է, չէ, դրա պատճառը։ Դե հա։ Հետևաբար լցնում են filler-ով, սառցնում են botox-ով։ Молодец, այսօր 100-ից 100 ես գնում։ Ու վերջինը, ինչ է նշանակում, երբ որ ասում են bake եմ անում powder-ը։ Չգիտես։ Չէ, բայց նայ, լավ կլիներ, որ աղջիկները դիմափոշին bake անելուց առաջ գոնե մի հատ բան բիսկվիտ bake անել սովորեին, նոր անցնեին դիմափոշում։ Աստված։ Հաստ շերտով դնում են դիմափոշին աչքի տակ, մի քանի վայրկյան թողում են, որ ինքը սենց լավ նստի, այդ կոչվում է bake են անում աչքի տակ։ Լավ, ես անգամ լավ իրան դրսևորեց։ Լավ կիմ զգաց իրան։ 1-ից 10 սանդղակով քանի միավորի կին է։ Սոնդը չեմ արել, դրա համար չգիտեմ։